düşünürsek Այո, փակցված են եղել։ Իհարկե, այսքան խոսակցությունից հետո, իրարանցումից հետո նորից ստիպված հետ վերել տվեց, կարերիայի աշխատակցին պարտադրեց վերել, տեղադրել։ Իհարկե, չի ստացվի այնպես, ինչպես որ կար, բայց գոնե էլի իրանց տեղում են։ Իհարկե, այդ պատի ներքևում ենք էլի հարմարություններ էինք պատրաստել, ծաղիկներ էինք դնում, դրանք կոտրվել են, կոտրել են, մնացել է գոնե պատը։ Ով էր պայմանավորված նրա այդ վերաբերմունքը զոհերի նկարների։ Մենք նույնիսկ չենք կարողանում պատկերացնել, ոնց կարելի այդպես վարվել ու մտածել նույնիսկ, էլի, չէ՞ որ նրանք յուրաքանչյուրը մեր տղաներն են, մեր երեխաներն են, մեզ համար են զոհվել վերջապես, որ դու խաղաղ երկրում ապրես եւ աշխատես։ Նրանք են ապահովել այն, ինչ որ կա հիմա։ Ուղղակի անընդունելի է։ Իրատեսակից դատելով իր այդ առարկը զուտ են էր նշանակում, որ դա մենք էին կարել։ Տիկնոր տեսակն է դա, եթե ինքը չի արել նախաձեռնությունը իրենը, չի, ուրեմն և դա անճաշակ է, և անհետետ է, և անիմաստ է, և զրոյական է, ինքը այդպիսին է։ Եթե մենք էինք արել դա, ինքը մինչև իր գալներ տարված էր, մենք էինք արել, ուրեմն դա իր համար ոչինչ չարժեր։ Իրա տեսակն այդպիսին է, ձեզ ասում եմ, եթե մենք ամեն ամսին ներկայացնենք կուրսեկները, կրթաթոշակ ստացողների ցանկը, ինչ եմ սա ասում, նույնիսկ այդ զեկուցակիրը, որ այս ուսանողները ենթակա են կրթաթոշակ ստանալու, դա նա վերածում էր զավեշտի, որ մենք այս ինչ ֆորմատով եք ներկայացնում, ասում չեք անում, էլ ուր մնաց մեր ուսումնառության նյութերը, մեր պլանները, մեր աշխատելաոճը, մեր ամեն ինչը, որը բազմիցս Մկուզակի կողմից ստուգվել է, հավանության է արժանացել, մենք շատ լավ դասախոսներ ունենք, շատ լավ կադրեր ունենք, շատ լավ կադրեր ենք տալիս։ Ուղղակի իրա մեզ չէ, մեզ չէ, բայց եղել են։ Ես մի բան եմ ուզում շատ կարևոր բան նշել։ Ուսումնական տարին, երբ ավարտվեց, մայթաները սովորաբար սկսվում է, ստուգվում է ուսումնական մասում, ընդունվում է վերջնական ամփոփներով։ Ուսումնական մասի վարիչը ինքը Գրիգորյանը ստուգել էր մայթաները, ինքը դրանից հետո պահանջեց մայթաները տանենք իր մոտ։ Բոլոր մայթաները, այդ թվում այն կուրսերը, որոնք ավարտել էին 2019-20 ուստարում ընդունված, այդ տարվանից մինչև այս տարվա մայթաները բոլորը ուզեց, տարանք դրեցինք իրեն մոտ։ Հետո երբ որ դարձակուրտի շրջան էր, չնայած ես աշխատել եմ, արձակուրդային տրվել, բայց ես էլի աշխատել եմ, հետքանչի հրաման էլ չտրվել, իսկ այն ժամանակ ինքը միշտ ասում էր, նախկինում աշխատել եք, հետքանչի հրաման չի տրվել, ես հետքանչ կտամ, կգաք կաշխատեք, բայց էլի այդպես չեղավ։ Նկատեցին, որ այլ անձիկ, քոլեջի հետ բոլորովին կապ չունեցող, քոլեջի աշխատակից չհանդիսացող, նստած այդ մայթաններն են ստուգում։
մատիտով նշումներ են անում, թերթի վրա չգիտեմ ինչ գրառումներ են անում, երբ ասենք ինչ գործ ունեն այս անձիկ մեր մայծյաների հետ, վերջապես մայծյանը կարևոր փաստաթուղթ է, ուսումնական ամբողջ տարվա պատկերն է եւ ֆինանսական հետևանք ունի։ Ինքը արդարացրեց, որ ուղղակի իրենք ներկայացական այս ստուգում ներգրառում են անում այնտեղ, մենք նույնիսկ ունենք տեսագրություն այդ հատվածի հետ կապված, երբ հաշտում ենք այդ անձին, դու ինչ գործ ունես այստեղ, ինչ ես անում, ասում է, որ ինձ ասել է, մատյանները նայեմ, ստուգեմ, հաշվարկանեմ այստեղ բացականների եւ այլը։ Այսպես։ Գեղեցիկ պատրաստված անդուներ, քոլեջի մուտքի ծաղկատի, ոչ մի ձև չենք հասկանում իմաստը որն է, արդեն եղած փարկի անդունը քանդել անհետև պատճառաբանությամբ, որ նոր լսարանում պետքա տեղադրվի։ Քանդվածի նկարները հա, ի՞նչ։